Aye? Ah, love ing. Sarah Sava Quilling. Love, no. Hey, the heck, Bolora Sava Kumink and Kazaman is a Galisa. Love, Parapek, what's the film? This is the film. This is the film. This is Robert, yes sir. Samo, yes sir. Jora, yes sir. Arman, yes sir. Raz, yes sir. Arsen. John, what is love, Arsenichka? Hey, what the hell, John? This is սրտի դարդո չլնի երեր գլխարկը գցել է գնացել է աբարան ուշ պտի կորեր։ Սիրտոս լաբան չի որ կարի։ Երեխաներ, ես ամեն ինչից տեղակ եմ։ Եվ գիտեմ, թե ինչու Արսենը մեզ հետ չի։ Ռազմիկ, ինչու եք նեղացել Արսենին։ Դե Զավեն, ես չէի մտածում, որ նա կնեղանա մեր կատակերտը։ Դե Զավեն, բայց մենք չէինք մտածել, որ Արսենը մեր կատակներից կնեղանա։ Գիտեմ ձեր տարիքային կատակները։ Արսեն!
Երեխաներ, հասկացաք, որ նմանատիպ դաժան կատակներից կարող ենք կորցնել միմյանց։ Ոչ մեկդ, ոչ մեկից բարձր մի դասեք։ Բոլորդ հավասար եք։ Եվ այս պահի սկսած, բոլորդ սիրեք իրար և հարգեք, քանի որ մենք հայ ենք։